Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի սեպտեմբերի 18-ից 19-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 83 դեպք, որոնցից 7-ը նախկինում կատարված։ Մասնավորապես խարդախության 15, անձնական ունեցվածքի գողության 13, մարմնական վնասվածք հասցնելու 12, յուրացման կամ վատնման 8, ծեծի 5, պետական հասարակական ունեցվածքի գողության և թմրամիջոցի հայտնաբերման 3-ական, գույքի դիտավորությամբ ոչնչացման, խուլիգանության, սառազենքի հայտնաբերման ու պետական սահման նապորինի հատելու 2-ական, բռնաբարության կամ բռնաբարության փորձի բնակարանային գողության, ապորինի ծառահատման, կաշառակերության, պաշտոնյական լիազորությունների չարաշահման, իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնության, փաստաթղթի կեղծիքի, սպանության սպառնալիքի ու փաստաթղթի հափշտակության 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 5 հետախուզվող, կամավոր ներկայացել 1-ը։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 4, սպանության փորձի, բնակարանային գողության և մարմնական վնասվածք հասցնելու 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 16 պատահար, ինչի հետևանքով 23 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։